այդ վերջերս մի անհայրենիքի եւ արժանապատվությունից զուրկ մեկին էլ բացահայտեցի։ Պարզվեց, որ այդ չստացված վարչապետի չստացված աշխատակազմում մի հատ չստացված իրավաբան կա, ով մտածում է, որ իրավաբանական կրթություն ունի, բայց միևնույն ժամանակ իրեն իրավունք է վերապահում նախաքննական գաղտնիքին ծանոթանալ, նախաքննական փաստաթղթեր խմբագրել։ Այն դեպքում, երբ այդ փուլում այդ դատավարական փաստաթղթերին կարող էր միայն ծանոթանալ և դրանք կազմել միայն դատավարական անկախ սուբյեկտը, քննիչը, իսկ այդ հանուն պարգևավճարի գոյատևող քննիչը պատրաստ է իր համար պատրաստված ցանկացած փաստաթուղթ քարտուղարի պես ուղղակի ստորագրել և ուղարկել դատարան։ Ժողովուրդ, մի քիչ ավտոմեքենա շատ լավ տվել են իրենց կոլեգաները, այս մի քանի օր է վստահ եմ կարդացել եք դրանց իրենց արժանի բնութագրիչները, ու ես ամեն ինչի հետ համաձայն եմ։ Իհարկե այս տեսակ մարդը չի կարող իրական իրավաբանության հետ լինել հաշ, չի կարող կողմ լինել իրավական տրամաբանությանը։ Սրանք մտածում են, որ դատարան են շրջափակել և համարում են դա նորմալ է, ուրեմն մնացած աշխարհն է համարում, որ դա իրավական է։ Սրանք թվում է, որ դատավորին փորձել են դատարանի պատուհանից ցած նետել, սա էլ է իրավական։ Սրանց թվում է, որ մի քանի դատավոր են ուզում առանձնացնել, դարձնեն կալանքի դատավորներ, որ Նիկոլի ԱԱԾ-ի կամ Նիկոլի Սասունի հրահանգով միանգամից հասկանան, թե ում և ինչքանով են փակելու, սա էլ է իրավական։ Բայց այս ամեն ինչի լավագույն գնահատականը միջազգային ոստիկանությունը տվեց, ինչպես վերջերս պարզվեց։ Ինչ էր ասում միջազգային ոստիկանությունը։ Ինտերպոլ ասում էր, լսեք, այդ կյանքով տկարներ, եթե ձեզ թվում ա, որ ձեր երկիրը քանդում եք, լավ եք անում, քանդեք, եթե ուզում եք այս երկրում իրավական պետություններ, քանդեք, այդ էլ քանդեք, բայց հանկարծ չմտածեք, որ մենք ձեր հրահանգները կատարելու ենք, ձեր դավաճանական որոշումներն ենք իրականացնելու, ձեր ասածով մեկին բռնելու ենք, մյուսին հետախուզենք, երրորդին կալանավորենք։ Այս մարդիկ, ովքեր չունեն ոչ մարդկային, ոչ մասնագիտական արժանապատվություն, ունեն հայրենիք և թուրքի փողի գերին են ուղակի, իհարկե չեն կարող հաշտ լինել մարդու հետ, ով երկու հայկական պետականություն է պահել, ու մշտապես պահել է արժանապատվության վրա հենված։ Ես ես դավաճան ստրուկների համար ունեմ վատ, իսկ մեզ համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներիս համար ունեմ շատ լավ նորություն։ Այս խեղկատակությունը երկար չի տևելու ու շատ շուտով ավարտվելու է, ավարտվելու է ոչ իոխուտ դավաճաններին, որտեղ նախագահ Սերժ Սարգսյանը շարունակելու է պայքարել պետականության համար, ու մենք իր հետ միասին ենք պայքարելու։ Նախագահը շարունակելու է պայքարել մեր պետականությունների վերականգնման համար, ու մենք նորից ունենալու ենք ազատ ու անվտանգ Հայաստան և Արցախ, իսկ ես դավաճանների համար վրա է հասնելու անխուսափելի ընտրության պահը։ Իրենք պիտի ընտրեն, իրենք արդարադատության հետ առերեսվելու են դատարանում, թե դեմ արդեմ մեզնից յուրաքանչյուրի հետ, բայց ձեմ, որ սրանց դատաստանի պահը գալու է, ես մեկ վայրկյան անգամ չեմ կասկացնում։